Авиакомпании «Ташир». Все грани бизнеса. Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը, ես Հերմինե Զարմանյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես Վրաստան, Աջարիա, Բաթումի հայ մշակույթը օրեր շարունակ փայլեց հայ-վրացական փառատոնում։ Վանաձորի պարային խմբերը եւս մասնակցում էին Քույր քաղաքում, անցկացրած օրերն ու ընդունելությունը պատմում է հատուկ ռեպորտաժը։ Ճանապարհը տանում է դեպի Բաթումի, այս անգամ Վանաձորի Քույր քաղաքը դիմավորում է հայկական մշակույթն ու նրա ներկայացուցիչներին։ Մոտ 10 խումբ Վանաձորից, Երևանից եւ Մասիսից պարելու են։ Վրաստանը եւս լուրջ է պատրաստվել փառատոնին։ Նախաձեռնությունն ու հովանավորությունը հայ-արտ-հայ-կանադական պրոդյուսերական կենտրոնինն է։ Մինչ փառատոնի մեկնարկը մասնակիցներն ակտիվ փորձեր են անում, ծովափինսեր են խոստովանում պարուսույցին, հյուրընկալ ժողովրդին հայկական պարով զարմացնում նույնիսկ սրճարաններում։ Փառատոնի նախորդ օրը Սուրբ Էջմիածին կաթողիկե Մայր Տաճարի նավակատիքի օրն է։ Բաթումի Սուրբ Փրկիչ եկեղեցին է հյուրընկալել հայրենիքից ժամանած հյուրերին։ Այն մեկ դարից ավելի է Հայաստանի սահմաններից դուրս համախմբում է հայերին, կատարում նաև ազգապահպանության առաքելություն։ Դեռ 10 տարի առաջ Բաթումիում ապրում էր մոտ 27000 հայ, իսկ այսօր Աջարիայի հայ համայնքի թիվը մոտ 10000 է, որոնցից ավելի քան 7000-ն ապրում է Աջարիայի մայրաքաղաք Բաթումիում։ Նրանց հայ պահելու խնդիրն օրեցօր ավելի դժվար է դառնում։ 80-ականների սկզբին Վրաստանի հանրակրթական համակարգի փոփոխություններից հետո Բաթումիում լուծարել են հայկական դպրոցները, թողնելով հայկական հոսքեր վրացական դպրոցներում։ Մենք ապրում ենք Վրաստանի արևմտյան մասում, մի երկրամաս, որտեղ ռուսախոս են մեր հայրենակիցները եւ կտրված են հայրենի արմատներից մասամբ եւ այսպիսի համերգները, միջոցառումները մեր հայրենիներին մոտեցնում են ավելի հայրենիքին, հայ մշակույթին, երգին ու պարին։ Մեր գերնպատակն է, որ համախմբենք, որովհետև հայ եկեղեցին այսօր դարձել է Նոյի տապանի պես բան, եղել է եւ մնում է եւ այս 21-րդ դարում էլ ավելի կարեւոր է եւ մենք դա պիտի գիտակցենք, որ հայ եկեղեցին Նոյի տապանն է եւ նրա շուրջ եւ նրա մեջ պիտի հավաքվի ամեն մի հայ, որպեսզի փրկվի եւ հոգեվոր եւ ֆիզիկական աշխարհում։ Դաժան է եղել Սուրբ Փրկչի ճակատագիրը, այն կառուցվել է 1889 թվականին, սակայն միայն տարիներ անց հայ անվանի բարեգործ Մանթաշովի նյութական աջակցությամբ տեղի ունեցավ հանդիսավորությունը։ 1923-ին անհայտ պատճառներով եկեղեցին փակվեց եւ շենքը տարիներ շարունակ ծառայեց որպես ֆիլմերի պահեստ։ Խորհրդային կառավարությունը ծրագրել էր քանդել այն, սակայն Աջարիայի հայ բնակչության եւ Վազգեն առաջին կաթողիկոսի ակտիվ միջամտության շնորհիվ որոշվեց պահպանել շենքը։ Այն ծառայել է նաեւ որպես աստղացուցարան։ 1992 թվականին տեղի հայերի միջոցներով սկսվում են եկեղեցու վերանորոգման աշխատանքները։ Այն այսօր ունի կիրակնորյա դպրոց, երիտասարդական կենտրոն եւ 2 երաժշտական դպրոց։ Հայ համայնքի ղեկավար Արթուր Ավանեսյանը համայնքի խնդիրները լավ գիտի, հայկական կրթական բազան այսօր բացակայում է տարածաշրջանում, նոր սերունդն էլ փորձում է իր տեղը գտնել երկրում, որտեղ ապրում է, ինչի համար տեղի պետական լեզվի իմացությունն է կարևորում։ Հաշվի առնելով հայապահպանության գործոնը մեր տարածաշրջանում, Վրաստանում ընդհանրապես եւ հատկապես Աջարիայում, եւ կրկնակի եւ ուրախ ենք եւ ուզում եմ շեշտեմ հատուկ այդ գործոնը, որ այդ process-ում հայապահպանման նաեւ իր մեծ դերը խաղում է այն, որ մեր Բաթումի հետ եղբայր Վանաձոր քաղաքի մշակութային համույթները բարբերաբար մասնակցում են Բաթումիում անցկացվող մշակութային միջոցառումներին եւ մեզ համար որպես Քույր քաղաքի պատվիրակություններ տեսնելով վանաձորցի մեր մշակութային գործիչներին տարբեր ոլորտի մեր քաղաքում կրկնակի ուրախություն է եւ ասեմ ձեզ պատվաբեր է
մանավանդ այդպիսով մենք եւս կարողանում ենք մի քայլ առաջ անել եւ մեր համայնքի ձայնը դարձնել ավելի հասանելի եւ լսելի։ Փոքրիկները ոգևորությամբ են սպասում ելույթներին, ուրիշ սովորականից տարբերվող զգացողությամբ են համակվել, բացումն ազդարարված է նախաձեռնության հեղինակի համար Հայ առաքելական եկեղեցու բակը որպես մեկնարկ այլ խորհուրդ ունի։ Արսեն Ավետիսյանը կարևորում է ընդհանուր նպատակը վերհանել այն կոլեկտիվները, որոնք իսկապես օժտված են տաղանդով ունեն աշխատելու եւ առաջ շարժվելու ցանկություն։ Հայաստանի կոլեկտիվներին լավագույն կատարումներով ներկայացնել ոչ միայն հայ հանդիսատեսին, այլև սփյուռքահայությանը։ Շնորհակալություն եմ հայտնում մեր հարգարժան Տեր Արարատին եւ մեր Արտուրին, որոնք ամեն տարի մենք մեզ մոտ դարձել է արդեն ավանդույթ, որ մենք մեր համերգային գործունեությունը, մշակութային գործունեությունը սկսում ենք Աստծո ձեռքով, այսինքն մեր բացումն էր այսօր այս մշակութային ծրագրերի, որը շարունակական է լինելու։ Դա շատ լավ բարեկամական կապեր են, որոնք պետք է դեռ շարունակվեն։ Մենք մտադիր ենք, որ այս կապը պետք է անպայման շարունակական լինի, մենք նորից պետք է գանք այստեղ, կամ իրենք էլ գալու են Վանաձոր, այդ հանդիպումը շատ է լինելու լավը, ես հույսով եմ, որ այս միջոցառումը շատ լավ հետ կթողնի մեր երեխաների մտքում, մեր երեխաների կյանքում, որովհետև նրանք դեռ շատ կհիշեն այս պահերը։ Հայաստանից դուրս Հայաստանը ներկայացնել է մեծ պատիվ եւ պատասխանատվություն։ Այսօր մենք ելույթ ենք ունենալու Բաթումի հայկական եկեղեցում, մեզ համար մեծ պատիվ է, որ ելույթ ունենանք այստեղ, փորձենք մեր պարը ներկայացնել վայել կերպով։ Մոտ 130 տարի Բաթումիից Սուրբ Փրկիչն իր թևի տակ է համախմբում հայերին եւ ամեն ինչ անում նրանց հայ պահելու համար։ Մեկնարկը տրված է, փառատոնի մասնակիցները սպասում են որոշիչ օրվան Բաթումի Իլյա Ճավճավաձեի անվան դրամատիկական թատրոնում, իսկ մինչ այդ փորձում են ճանաչել քաղաքը ծովից։ Բաթումի ամբողջ հմայքը ծովն է, իսկ ծովից քաղաքը հեքիաթի է նմանվում, այն մեզ ընդունել է գրկաբաց։ Բոլորն անցնում են հանգստի եւ առավոտյան Բաթումի Շոթ Արուստավելի անվան հրապարակը դիմավորում է փառատոնի մասնակիցներին։ Այստեղ է Իլյա Ճավճավաձեի անվան պետական դրամատիկական թատրոնը, այն իսկապես ճարտարապետական գոհար է։ Շենքը կառուցվել է 1952 թվականին։ Ճարտարապետը Տեպլիցկին է, թատրոնի առաստաղն ու պատերը նկարազարդել են Տելենգատովն ու Խալաթովը։ Դահլիճի շուկն ինքն է պարտադրում լավ ելույթ ունենալ։ Վրաստանը ներկայանում է Քութայիսի, Փոթիի եւ Բաթումիի խմբերով, Հայաստանը Վանաձորի, Երևանի եւ Մասիսի։ Հնչում են բարեկամ երկրների օրհներգերը եւ փառատոնը բացում են Վանաձորի հորովել մանկապատանեկան պարային համույթի եւ հայօրքյաց տան պարային խմբերը Հայոց Արցախով։
յուրաքանչյուր պարային համույթ մի քանի բեմադրություն էր ներկայացրել։ Վրացիները եւս ներկայացել էին ազգային երգով ու պարով, փառատոնն իսկական տոնի էր վերածվել։ Վերջում պարգևատրման հանդիսավոր պահն է պատվոգրեր եւ շնորհակալագրեր High Art Production-ի, Վիրահայ համայնքի եւ Թեմի կողմից։ Բաթումին սպասում է մշակութային նոր խմբերի, իսկ մենք հրաժեշտ ենք տալիս հայաշատ ու հյուրընկալ այս քաղաքին եւ խնդրում Սուրբ Փրկչի պահապանաղոթքը հայ համայնքի շենացման եւ մեր հայրենիք անփորձանք վերադարձի համար։ Այև հրաժեշտ ենք տալիս Բաթումիում թողնելով Սուրբ Փրկիչն ու Հայաստանից դուրս փոքրիկ Հայաստանի գունեղ կոլորիտով։ Բաթումից Էրմինե Զարմանյան, Համլետ Պապանյան, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերություն։ Վերադառնանք Վանաձոր։ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնում ներկայացվեց պետական ծրագիր, որը հնարավորություն կտա գործատուներին եւ աշխատանք փնտրողներին գտնելու իրենց հարմար աշխատանք։ Գոհար Մովսիսյանն է ներկայացնում մանրամասները։ Հուլիսի 1-ից Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնը հայտարարել է զբաղվածության պետական ծրագրերի իրազեկության բարձրացման միամսյակ, որի շրջանակներում կենտրոնի մասնագետների կողմից պարբերաբար կիրականացվեն սեմինարներ աշխատանք փնտրողների եւ գործատուների հետ։ Անդրանիկ հանդիպումն այսօր էր ներկա էին ինչպես պետական կառույցների, այնպես էլ ոչ պետական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հանդիպման ընթացքում ներկայացվեցին զբաղվածության պետական ծրագրերը, որոնք միտված են աշխատաշուկայի կարգավորմանը, երիտասարդության շրջանում աշխատանքի հիմնախնդիրների լուծմանը, աշխատաշուկայում անմրցունակ խմբերի մրցունակության բարձրացմանը եւ կայուն զբաղվածության ապահովմանը։ Այսօրվա հետ կապված մենք հրավիրել ենք մի շարք տարբեր ոլորտներում գործող գործատուների եւ պետք է ներկայացնենք զբաղվածության պետական ծրագրերը, այնուհետեւ փուլային կարգով մենք հրավիրենք հասարակական կազմակերպությունների, այլ ոլորտի գործատուների, աշխատանք փնտրողների եւ այլն։ 2014-ի տարեսկզբից ուժի մեջ մտավ զբաղվածության մասին նոր օրենքը, իսկ արդեն ապրիլ-մայիս ամիսներին կառավարության որոշմամբ հաստատվեցին ենթաորեն դրական ակտերը։ Հաստատվեցին նաև զբաղվածության ոլորտի թվով 10 ծրագրեր, որոնք պետք է իրականացվեն զբաղվածության պետական գործակալության եւ մասնավորապես տարածքային կենտրոնների կողմից։ Ներկայացված ծրագրերը միտված են հիմնականում աշխատաշուկայում անմրցունակ անձանց աշխատանքի տեղավորմանը։ Կան նաև ձեռք բերած մասնագիտությամբ մասնագիտական աշխատանքային փորձ ձեռք բերելու համար գործազուրկներ եւ սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցություն տրամադրող ծրագրեր։ Երկկողմանի շահավետ ծրագրեր են, մասնավորապես գործատուներին ավելի շատ շահագրգռող, որպեսզի իրենց մոտ աշխատանքի տրամադրեն աշխատաշուկայում անմրցունակ քաղաքացիներին։ Հատուկ ծառայությունում ընդգրկվում են տղաներ քերացիկներ 29 մինչև 29 տարեկան, որոնք ունեն բարձրագույն կրթություն, օտար լեզուների իմացություն եւ համակարգչի իմացություն։ Օտար լեզուներից անգլերենը պարտադիր է, իսկ մնացած ցանկալի։ Հայերենի գերազանց իմացություն եւ համակարգչի գերազանց իմացություն, որովհետեւ ծառայությունը, որը որ ասենք աղետի մեջ կամ կարիքի մեջ հայտնված քաղաքացուն պետք է կարողանան ճիշտ կողմնորոշեն, ճիշտ ընկալեն, ճիշտ պատասխանեն։ Այդ թվում նաեւ մեզ մոտ ընդունվելու են հաշվանդամներ, առաջի կարգի սայլակավոր, միայն սայլակավոր։ Նմանատիպ սեմինարներ կիրականացվեն նաև առաջիկայում։ Աշխատանք փնտրողները եւ գործատուները սեմինարներին մասնակցելու եւ զբաղվածության ծրագրերում ընդգրկվելու համար կարող են դիմել Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոն, Նժդեհի 14, երկրորդ հարկ, հեռախոս 22050 22086։ Հրապարակայնությունը եւ իրազեկությունը ապահովելու համար կիրառվում են նաև սոցիալական ցանցերը։ Գոհար Մովսիսյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Այժմ մարզական մեկ լուր ընթացքի մեջ է ֆուտբոլի աշխարհի առաջնությունը։ Անահիտ Կարապետյանն է ներկայացնում սկանդալային դրվագները։ Բրազիլիայի Սան Պաուլո քաղաքում կայացած Արգենտինա-Շվեյցարիա հանդիպման ժամանակ երկրպագու է մահացել։ Հանդիպման ժամանակ Անտոնիո Ֆերեյրան իրեն վատ է զգացել եւ նրան շտապ հասցրել են տեղի հիվանդանոց, բայց բժիշկներին չի հաջողվել փրկել նրա կյանքը։ 64-ամյա տղամարդու մոտ ախտորոշվել արյան ցածր ճնշում, որն էլ դարձել է մահվան պատճառը։ Հայտնվում է նաեւ, որ տղամարդը հաճախ է տրտնջացել սրտի շրջանում ցավերից։
Արգենտինայով Բարսելոնայի հարձակվող Լիոնել Մեսին ճանաչվել է Արգենտինա-Շվեյցարիա հանդիպման լավագույն ֆուտբոլիստ, այս մասին հայտնում է FIFA-ի պաշտոնական կայքը։ Հիշեցնենք, որ Արգենտինայի հավաքականը մեծ դժվարությամբ նվազագույն 1-0 հաշվով առավելության հասավ Շվեյցարիայի ընտրանու նկատմամբ Մեսին խաղաց ամբողջ խաղի ընթացքում, իսկ 118-րդ րոպեին դարձավ գոլային փոխանցման հեղինակ։ Месси. Есть пространство у Лео, скорость набирает. Можно бить или налево. Налево удар, гол! Сборная Аргентины в концовке дополнительного времени. Չիլիի հավաքականի հարձակվող Մաուրիսիո Պինիլին դաջվածքի արել իր պատին, ի պատիվ Բրազիլիայի հավաքականի հետ խաղում դարպասաձողին իր հարվածի։ Հիշեցնենք, որ Պինիլյան դարպասաձողին հարվածեց լրացուցիչ ժամանակի վերջնամասում։ Դաջվածքի ստորին մասում գրված է տրիումֆից 1 սանտիմետրի վրա։ Արգենտինայի հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Դիեգո Մարադոնան քննադատել է թիմին աշխարհի առաջնության 1/8 եզրափակչի խաղի համար։ Արգենտինայի հավաքականում կան ֆուտբոլիստներ նրա համար, որպեսզի թիմը ցույց տա ուրիշ մակարդակի խաղ։ Այս նրանք խաղում էին իրենց ուժերի 40%-ով, միայն Արգենտինայի հավաքականը չի կարող կախված լինել միայն Մեսիի խաղից, ասել է Մարադոնան։ Հիշեցնենք, որ 4-րդ եզրափակիչում արգենտինացիները ուժերը կչափեն Բելգիայի հավաքականի հետ։ Անահիտ Կարապետյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո հետևեք նաև եղանակի տեսությանը Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։ Լուսատո լամպերի եւ ջահերի հարուստ աշխարհ, որոնք առանձնանում են իրենց նրբաճաշակությամբ եւ դիզայնով։ Լուսատո այստեղ դուք կգտնեք տարբեր ինտերիերներին համապատասխան լամպեր եւ ջահեր։ Լուսատո ստեղծեք ձեր ուրույն ինտերիերը մեր առանձնահատուկ ջահերով։ Լուսատո Տեսար չէ, որ ամենալավ ու մատչելի ապրանքն էստեղ էր։ Լյուքս մասնագիտացված խանութսրահ, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Lux Computer-ը եւ Լուսատու մասնագիտացված խանութ սրահը։ Այժմ եղանակի մասին։ Հուլիսի 3-ին հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամացություն։ Ժամանակ առ ժամանակ հնարավոր է անձրև հարավային շրջաններում եւ գիշերը եւ ցերեկը կդիտվի անպամած եղանակ, հնարավոր են տևական անձրևներ, նաեւ ամպրոպ։ Կարկուտի հավանականությունը փոքր է, ողջ տարածքում հնարավոր է քամուշ գնացում մինչեւ 23 մետր/վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճան նույնպես չի փոխվի։ Շոգ եղանակին խորհուրդ է տրվում կրել բաց գույնի բամբակե հագուստ, խմել հասարակ ոչ գազավորված ջուր։ Հետևեք ձեր առողջությանը։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 17, ցերեկը 23 աստիճան տաքություն։ Տաշիրում սպասվում է գիշերը 16, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 18, ցերեկը 23 աստիճան տաքություն։ Սպիտակում կդիտվի գիշերը 15, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կլինի գիշերը 16 աստիճան, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Իսկ Մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 17, ցերեկը 22 աստիճան տաքություն։ Երևանում հուլիսի 3-ին երեկոյան ժամերին հնարավոր է ամպրոպ կա կարճատև անձրևի հավանականություն։ Մայրաքաղաքում կդիտվի մինչև 34 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ուժտացեք հաճախ ցտեսություն։